Մեր տեխնացուն վստահ եմ, որ կհավաքի 50+1 եւ ավել նույնիսկ ձայն, որովհետեւ այն բոլոր բաները, բացի այն, որ շատ բարոյական, շատ կիրթ, շատ ժողովրդի համար ընկալելի տեխնացու եւ որևէ նման բան աղատավոր երևույթների հետ առհասարակ կապ չար, հասարակ այնպիսի մարդ է, որը որ ընկալելի է իջնեացնի ժողովրդի կողմից եւ ես կարծում եմ, որ ու համեմատաբար այն տեխնացուներին, որոնք որ հիմնական փորձում են ընդդիմադիր դիրքում այսպես իրանց դիրքավորել, միանշանակ վստահ եմ մեր տեխնացուն ունի զգալի առավելություն նրանց նկատմամբ ու այստեղ էլ նույնիսկ նույն process-ը ունենք տեխնացուներ, որ պետության վրա են հայտնվել 2020 թվականին կառավարության շերտք են մտել, մարդիկ, որոնք պետական գույք են փչացրել, այսօր էլի առաջադրվել է նույն բաների ուժերի կողմից տեխնացու ու վստահ եմ, որ իրանք այդպես փառահեղ տեխնացուներ ունեն։ Շատ ամոթ է ու շատ եմ խղճում, որ իրանց միակույսը այդպիսի տեխնացուներն են։ Չգիտեմ, իրենք իրանց ինքնավնասելու այս գործընթացը երբ են ուղակի կանգնեցնելու, որովհետև անընդհատ այդպիսի քրեական անցյալով մարդկանց բերելու առաջին գիծ մղել, որպեսզի հետո ասեն քաղ բանտարկյալ են, շատ ծիծաղելի է իրանց կողմից։ Իրանք փչացնում են ավելի շատ իրենց չեղած վարկանիշը, ասենք ասեմ։